ինձ թարսնայողը իմ հետ չունեցողը հայերեն եմ ասում, մաքուր գրական, որ իմ հետ չունի այդ մարդը դարել է իմ ընկերը։ Երբ որ աղոթել եմ իր համար։ Դարել է ուրիշ մարդ։ Մեզ որ շատ կարևոր է իրար հետ զորավոր համայնք լինենք, ու Աստված այսօր հետաքրքիր խոսք է դրել սրտիս մեջ, որ կիսվեմ ձեզ հետ։ Այսօրվա խոսքը ունի վերնագիր։ Հետևյալն է։ Օրվա անելիք, ով անելիք ուներ թողել եկել աստեղ։ Ինչ որ բան միշտ անելիք կա, չէ՞։ Կանանց գործը չի վերջանում։ Մի բան կբստր են գրական հայերենով։ Հարթուկը միշտ կա ու կա։ Օրվա անելիք, թե տեսիլք։ Ամեն։ Գիտեք մարդիկ ինչի համար են ապրում։ Հավատացեք, մեծամասնությունը ապրում են օրվա անելիքների համար։ Իր անելիքն է։ Նորմալ է։ Երեխայի ճիչը եկեղեցում միշտ պիտի լսվի։ Դա օրհնություն է, դա անեցք չի։ Անելիք թե տեսիլք, ժողովուրդ, շատ կարևոր համեմատություն է։ Ես ուզում եմ, որ դուք անելիքներով եկել եք ստեղ, բայց ստեղից հեռանաք տեսիլքով։ Դա շատ կարևոր է, կասես այդ ինչ է այդ տեսիլքը։ Գոնե իմանանք, որ տեսիլքով հեռանանք։ Տեսեք, զգացել եք, որ մարդիկ ապրում են իրանց առօրյայով, ոնց որ օրվա ծառան լինեն իրանք։ Օրն է թելադրում իրանց։ Շատ ժամանակ բոլորիս կյանքում է լինում։ Օրը թելադրում է, թե դու ինչ անես։ Ու այդ զգացումը կա ներսիդ, որ ես պիտի անեմ։ Եղել է, որ այդքան անելիքների այդ բեռի տակ ոչ մի բան չես ուզում անես։ Մենակ իմ հետ է եղել։ Ես ասի ես եմ մեջնի այդ աննորմալ։ Չես ուզում ոչ մի բան անես, անելիք, այդքան արդեն հին հոգնակեր տածանցն է, անելիք, շատ, անելու բաներ, ու թելադրում է քեզ, դու իրա ծառան ես, դու զգում ես, որ դու ծառա ես, ես պիտի անես, կնոջ հոգսերը, տղամարդու գործերը, բայց կա մի հետաքրքիր բան, որ կոչվում է աստվածային նպատակ, տեսիլքը էդ է։ Աստվածային նպատակ, երբ որ դու ունենում ես աստվածային նպատակ, օրվա նույնիսկ այդ փոքրիկ այդ անելիքները, այդ որ ուզում եք ես ծառայեցնեն, այդ անելիքներն էլ է հեշտ դառնում։ Դու գիտես ինչ ես անում։ Մի օր Հիսուսը գնում է հյուր։ Դա գրված ավետարանը։ Երկու քույր են լինում, մեկի անունը Մարիամ, մյուսի անունը Մարթա։ Որ հյուր են գալիս ձեր տուն, դուք ինչ եք անում։ Հետաքրքիր բառ կա հայերենով, դա եք անում։ Գիտեք ինչ եք անում, խառնվում եք իրար։ Եվ որ օրինակ ամենաչսիրածս բառն է, երբ որ ես գնում եմ հյուր, ու տենում եմ, որ այդ մարդիկ խոհանոցից դուրս չեն գալի, սեներ է գալիս, չէ՞, դες ռադիոյի ոնց է։ Ուզում ես հարցացնես, տեսնես ինչ են խոսում։ Կարող է բաներ չի սիրում, բաներ առնի պաղպաղակը, ինչ պաղպաղակ ես ձեներ է գալու խոհանոցից։ Էդ իր անելիք։ Ու այդ հյուրն էլ արդեն իր վատզվում, սպասում է։ Ոնց որ նստած անի բախտին, թախտին, ու սպասի բախտին, ինչ բախտի, ինչ կմաջուկա գալու խոհանոցից ես խոհ։ Համաձայն եք, չէ՞։ Բայց այնց կուզես, որ սենց գան նստեն այդ մարդիկ, այդ շփում ավելի թանկ է, քան դե պաղպաղակ, որ կես ժամ պտի լցնեն դեր։ Ժողովուրդ, դա միշտ կա, հիմա Հիսուսն է գնաց եկել։ Հիսուսը նստել է, մի քուրը խառնվել է իրար։ Մարթա է անում, Մարթա մեկը խառնվել է իրար, գնում գալիս է, խոհանոց, չգիտեմ այդ ժամանակ ինչ ուտելիքներ կար, ինչ էին այդքան որոշում։ Գնում գալիս է, ու տեսնում է, որ Մարիամը ոչ մի բան չի անում, նստել է Հիսուսի ոտքերի մոտ, ու խոսում է Հիսուսից, հարցեր է տալիս, պատասխաններ է ստանում, ու մի բան էլ Մարթա մեկը իր մեջ մրթմրթում ասում է, չի տենում, որ մենակ եմ, ես ամեն ես վասկը անում, չի տեսնում,
Հիսուսը սիրտն էլ է կարդում Մարթային։ Ասում է Մարթա։ Ասում է դու հոգս ես անում։ Վազվզում ես, այսօրվա բառերով, եթե մենք կասենք սուրճ ես դնում ես դնում ես, արի բարի բաժին ընտրի, արի նստենք իրար հետ շփվենք։ Դրանից թանկ բան չկա։ Ամեն։ Այնքան քաղցր բան է դա։ Ամեն։ Այդ անելիքները ուրիշ բառով դու միշտ ունես, միշտ կան դրանք, բայց ես քեզ համար ավելին ունեմ։ Արի իրար հետ ընկերություն անենք, Հիսուսն ասում։ Նույնպես եւ այս կյանքում, իհարկե ես չեմ ասում, որ ընդհանրապես անհյուրասեր լինենք, ոչ մի բան չանենք։ Կա դրա բաժիններ, բայց թող ճնշող փոքրամասնություն լինի։ Ոչ թե խեղդի մեզ։ Աստվածաշունչը նաև քարոզում է հյուրասիրության մասին, առատաձեռնության մասին, ամեն ինչի մասին քարոզում է, բայց բալանս կա, որ այդ անելիքները չդառնան մեր աստվածները։ Հասկանալի է, չէ՞։ Գործ, բիզնես, ոնց որ մի հատ չաստված լինի, որ թելադրի մարդուն։ Մարդ կա, որ դու դնում ես իր այդ խորը լավ բան ես խոսում, ու դու գիտես, որ դրա կարիքին ունի, աչքերի մեջ դոլարի նշաններ ա, մենակ։ Ես ուզում եմ, դու ուզում ես կարևոր խորհուրդ տաս։ Գիտեք, որպես հովիվներ բոլոր մարդկանց հետ, բոլոր մասնագիտությունների հետ առնչվում ենք։ Եվ միակ մասնագիտություն չասեմ, միակ կոչում ասեմ, որ բոլորին կարա խորհուրդ տա, դա հովվությունն է։ Հավատացեք, դա Հիսուսի շնորհքն է, որ Հիսուսն էլ իր նման մարդկանց ա դրել, որ Աստծուց ստանալով, Աստծո տեսողությունով մարդկանց խորհուրդներ տան։ Ինչ մասնագիտություն ուզում ա լինի։ Հետաքրքիր է ձեզ, չէ՞, բժիշկը ում մոտ գնա խորհուրդ հարցնելու։ Եթե ինքը բժիշկ արդեն։ Դու գիտեք, քանի բժշկի համար եք աղոթում։ Դու գիտեք, երբ որ բժշկությունը մի տեղ է գալիս, որ վերջանում է, փակուղի է մտնում, ռուսերեն տուպիկ։ Այդ ժամանակ բժիշկն էլ արդեն հանձնում, ասում է, ինչ անեմ տեսնես։ Նույնիսկ իմ մասնագիտությունը ինչ չի օգնի։ Այդ ժամանակ գալիս են հովիվների մոտ։ Ու լինում է, որ բիզնեսմեններ են գալիս։ Ու այդ բիզնեսմենների հետ խոսում ես, ուզում ես իր կյանքի գլխավոր օղակը տաս իրեն, որ բռնի այդ օղակը ու գնա առաջ, ինքը մենակ մտածում է ոնց հարստանա։ Այդ խորհուրդն է ուզում քեզնից ստանալ։ Ասում ես, լսի, ավելի կարևոր կետ կա։ Ինչ ես կարծում, երբ որ խեղդվես, ջրի մեջ արդեն Աստված չան, ինչ որ խեղդվելու վիճակի մեջ լինես, ինչն է կարևոր։ Դու ինչ որ մի հատ քարիկատոր գտնես, թե լավ լողալ իմանաս։ Ինչ բարդ հարց եմ տալի։ Քարիկատոր գտնես, թե ասենք այդ քարիկատորը բռնեցին ու սես մնացին, հետո բա որ սառես։ Կամ այդ քարիկատորը պոկվի։ Դու ավելի լավ չի լողալ իմանաս։ Երբ որ հանդիպում ես ունենում, լողալու մասին ես ուզում սովորացնես, լողալ ես ուզում սովորեցնես, չի ասма, ինձ կարևորը ապն է։ Ես հասնեմ ա։ Ինչ ուզում ա լինի։ Թող մեկը վերցնի շպրտի ապ։ Այդ շպրտեն է կարևոր։ Այդ ես կյանքն է մարդկանց շպրտում։ Այնքան կարևոր է, որ մենք լողալ իմանանք, որպեսզի որ կողմը ուզենք լողանք։ Դա կոչվում է աստվածային նպատակ, երբ որ դու նպատակով ես ապրում ես աշխարհի վրա։ Դու չես ապրում օրվա հոգսերով, դու գիտես ուր ես գնում։ Օրվա հոգսերը չեն վերջանա։ Սա խոստում չի այսօրվա ուսմունքը, խոսքը, խոստում չի, որ դրանք կվերջանան դու հանգիստ կապրես։ Չէ, դրանք հաճելի կդառնան, երբ որ դու ունենաս աստվածային նպատակ, գիտես ուր ես գնում։ Տեսել եք թիավարող այդ մարդկանց մկանները, տեսել եք այդ մարդկանց, այնքան են վարժվել, որ այդ թիերից ամուր են երևի մկանները, բոլորը հավասար օրինակ 4 հոգի նստած են, երկու ձեռքերով սես թիավարում են։ Գիտեք, հաճելի չի։ Ես մի օր փորձեցի, գիտեի հեշտ է։ Այդ թին մտցնել ջրի տակ, ջրին հակառակ սենց շարժել, որ դու գնաս առաջ։ Միշտ թվացել է, հա, հեսա կանեմ, ինչա որ։ Մի հատ լաստի վրա կնստեմ ու կգնամ։ Լսեք, մի հատ մինչև բարձրացեցի, այսինքն այս ձեռները սկսեց ձայներ հանել, ճ հասկացա, որ հեսա կարող է ընկնեմ վրայից լաստին։ Հասկացա, որ իմը չի։ Օրվա հոգսեր այդ դրան են նման, որ դու այսպես գնում ես, բայց գիտեք, կա աստվածային է։ Աստված կամ կարա շնորհք տա, որ դու ուժեղանաս, որ դու դա հաճույքով, այսպես մարզիկի պես քաշես ու գնաս առաջ, կամ էլ նստես մի հատ մոտորանավակ, ռուսերեն լավ անջում, կնոպ կա,
Հա? Սենց է սա ու գնաց։